Մենք նպատակային երկրաշարժի դուժացների համար են արված, որ ասենք աշխարհ ինչ-որ ձևով համախմբվի և օգնություն պատրաստի։ Ինձ թվում է այդ երկրի տրամադրությունը և ստեղծման բուն նպատակը չի համապատասխանում ուր ներքին։ Դա շատ գեղեցիկ երկար, բայց դա ուր ներքի համար չի։ Ես չեմ մտածում, որ այդ կամ պետք է այնպիսի փոխվի, որ ես հասկանում եմ, որ ուր ներքը դա ոնց որ մեր երկրի ամենագլխավոր աղոթքը լինի, ոնց կարող ոնց չէ։ Նախ տեքստային իմաստով, երկրորդն էլ երևի մենք պետք է հասկանանք, որ ինքը ինչ-որ մի ազնվության և հավերժության կատեգորիա պետք է մեզ հուշի ուր ներքը։ Դա կարևոր բան է, որ մենք հասկանանք, որ մենք կան, մենք լինում ենք, մենք լինելու ենք, և բացի դրանից, որ մենք ձգտում ենք դեպի լավը, դեպի ազնիվը, դեպի կատարյալ, դա պարտադիր բաներ է, ատրիբուտները, դեպի լուսավորը, այլ ոչ թե ինչ-որ նվնվալու եսի միջեր անել կամ ասենք կարեկցանքի ինչ-որ բաներ ցույց տալ։ Մեր տնտեսությունը պետք է երևա, թե ոնց ինչ ենք անում, պետք է երևա մեր զենքը, որ մենք մեզ իրավունք ունենք և կարող ենք պաշտպանել, ոչ թե սրան հրավերա հույս դնենք, և գովերգենք մեր երկիրը որպես Աստծո կողմից մեզ պարգևած մի տեղ, որ մենք միակ տեղն է, որտեղ կարող ենք մենք մեր բոլոր ունակությունները ռեալիզացիա անենք, սա միակ տեղն է աշխարհում, և սրանից հրաժարվելը նշանակում է անիտ լինել, և դրա համար լավ օր ներկա պետք իրական։ Մեր օր ներկը, որ ունենք արդեն 26 տարի է լավը չէ։ Մեր օր ներկը նախ կներեք, էլ այնքան ենք խոսել արդեն, երևի դա գաղտնիք չի, որ դա ուրեմն Գլազունովի Ռայմոնդայից մի հատված է, այնքան մոտ, որ գիտեք, եթե մի քանի մոտա լիներ, կասենք, բայց ամբողջ մի այսպես մի պարտիա ուրեմն այդ վերցրած, հետո այսպիսի մի բան կա, մարդիկ կան, ասում են, որ իբր Բարսեղ Կանաչյանը դա շուտ է արել, երբ է արել Գլազունովը, երբ դա պրեմիերան արել, 10 տարեկան արել, թե 12 տարեկան, 90, եթե չեմ սխալվում, 97 թվին, 1897-ին է ինքը, է, Բարսեղ Կանաչյանը 1885 թվի ծնունդ է, 96 մի խոսքով, հա, ես չի, մի տարեկան, թե 10 տարեկան կարող չունի, ուզում եմ ասեմ, որ դա հնարավոր բան չէ, այսինքն դա պարզ երևում է, որ ես գրել է 21-22 տարեկան։ Հա, հետո, հետո ինձ թվում է, որ դա իմաստ չունի դրա մասին, չնայած ես ասեմ, աշխարհում շատ տարբերակներ կա, հիմա ռուսները պարզ խոսում են, որ ամերիկյան գիմնը դա ռուսական մեղեդի է և ռուսական երգ է, գուցե ամեն մեկ ինչ-որ մի բան գտնի, ես չգիտեմ, բայց ինձ որպես օր ներք, ես ուրիշ բան եմ սպասում, ես սպասում եմ, որ ես լսում եմ, ոգևորվեմ, ոտքի կանեմ ու խոս անպայման արտասանեմ դա, ուզում եմ արտասանեմ, աղոտքի նման, բայց մեր մոտ ոչ, մեր մոտ նույնիսկ մեր ազգային ժողովը երբ որ սկսում են սկիոր ներքը չեն բեկան, ոտքի կանգնեն, մի հատ երկեն նոր սկսեն իրանց ճարերը։